Թբիլիսիում ռեփերներին ձերբակալած ոստիկանները մեղադրվում են պաշտոնական դիրքը չարաշահելու մեջ, երիտասարդների ձերբակալությունը հանրային մեծ ալիք է առաջացրել։ Ուժեղ կարկուտը մեծ վնաս է հասցրել Արևելյան Վրաստանում, տուժել են բանջարաբոստանային կուլտուրաները, խաղողի վազերը, որոշ գյուղերում ամբողջովին ոչնչացվել է բերքը։ Վարչապետը դիմել է խորհրդարանին թմրանյութերի քաղաքականության մեղմացման և փոփոխված մարդասեր և եվրոպական չափանիշներին համապատասխան օրենք ընդունելու խնդրանքով։ Հունիսի 15-ին Եվրախորհրդարանը ադրբեջանցի լրագրող Ավգան Մուխտարլիի հարցով բանաձև կընդունի։ Ավելի քան 1 տոննա անհայտ ծագում ունեցող միս է հայտնաբերվել մայրաքաղաքի վաճառակետերում, որոշ տեղերում տավարի մսի փոխարեն վաճառվել է ձիու միս։ Թբիլիսիի ավտոպարկի նորացումը շարունակվում է, եւս 100 նոր ավտոբուսներ կսպասարկեն մայրաքաղաքի երթուղիները։